մասին բարեկամներ ականատես կլինենք Սերգեյ Անտոնովի եւ Միհրան Վարազդատ Միրանյանի մենամարտին։ Սերգեյ Անտոնովը ներկայացնում է Ռուսաստանը, նա 20 տարեկան է, չէ բոքսարից, առաջին անգամ է մասնակցում պրոֆեսիոնալների մրցումներին։ Մրցակիցը Վարազդատ Միհրանյանը, հասակակիցը Սերգեյ Անտոնովի աշխարհի, Եվրոպայի եւ Հայաստանի չեմպիոն է։ Ոչ ոք Վարազդատին իրոք շատ հերանեկարային մարդիկ է Վարազդատը։ Ես մի բան եմ ասեմ, իր քաշային կատեգորիայում, իր տարիքային կատեգորիայում Վարազդատ Միրանյանը այսօր Հայաստանի Հանրապետությունում հաստատ առաջին մարզիկն է, առաջին կարապեիսն է, իսկ աշխարհում իր տիտուլը ինքն է իր ձեռքով հաստատում, սենց ասենք։ Այ հիմա նորից կդիտենք։ Ճիշտ ես ակնկալում եմ նրա հաղթանակը, ուզում եմ իսկ որ Վարազդատ Միրանյանը հաղթի։ Իհարկե դատավորները անաչառ պետք է լինեն, պարտադիր։ Բավականին աշխուժություն առաջացրեց Վարազդատ Միրանյանի մուտքը մարզահամերգային համալիր։ Այո, տատամի մրցավարն է Արտակ Պետրոսյանը եւ հիմա բարեկամներ մենք ձեզ հետ միասին ականատես կլինենք այս հետաքրքիր մենամարտի ընթացքին։ Բնական է, որ Վարազդատի երկրպագուները բավականին շատ են։ Չնայած երկուսն էլ 20 տարեկան են, բայց բավականին տիտղոսակիր է Վարազդատը, իսկ ահա Սերգեյ Անտոնովը առաջին անգամ է մասնակցում պրոֆեսիոնալների պայքարին։ Հիմա տեսնենք կարծես հետախուզում են միմյանց, բավականին զուշ են գործում սկզբում։ Փորձառու մարզիկները միշտ մենամարտը սկսելուց բավականին երկար, մոտավորապես մինչև 3 ռաունդ իրար հետախուզում են, որից հետո նոր սկսում են իրենց գործողությունները։ Այդ դիտենք։ Բայց չի ասի, որ մրցակիցները փորձառու են, չնայած բավականին տիտղոսներ ունի Վարազդատ Միրանյանը։ Նրանք տարիքով շատ փոքր են, բայց բավականին փորձառու են, որտեղ բավականին շատ մենամարտեր ունեն երկուսն էլ։ Ասեմ Վարազդատ Միրանյանի համար, որ նա կարատե դոյով սկսել է իր մարզումները շատ փոքր հասակից, 6 տարեկանից մինչև 20 տարեկան, ինձ թվում է բավականին երկար պոտենցիալ արսենալ ունի նա։ Հիմա ցույց կտա երևի իր տեխնիկան բոլորի։ Այդ շատ լավ գծում կատարեց։ Ինչ արվում այս հնարքի համար, ինչ միավորներ են այս հնարքի համար դատավորը, կամ կտա 1 կամ 2 միավոր։ Վարազդատի մրցակցի օգտի անպայման։ Դիտելով առաջին ռաունդը, կարելի ասել, որ մրցակիցները արժանի են միմյանց։ Այո, ինձ թվում է արժանի են միմյանց, քաբլիցի ուրիշ կերպ չէր լինի, որտեղ թագի առաջնությանը հրավիրված են բոլոր աշխարհի կամ Եվրոպայի առաջնությունը հաղթած տիտղոսներով մարդիկներ։ Թույլ մրցակիցներ այստեղ չկան։ Տեսեք, մրցավարը կանգնեցրեց մենամարտը, որտեղ Վարազդատի հակառակորդը արգելված ոտքի հարված կատարեց ցանկին, իհարկե միավոր չվերցրեց, քանի որ ըստ կանոնադրության առաջի դեպքում զգուշացումը
Առաջին ռաունդը ավարտվեց, ինչ գնահատական կարող եք տալ մենամարտին։ Բավականին նորմալ ընթացավ առաջին ռաունդը, առաջնորդ մարզիկները մեկը մյուսին հետախուզում են։ Առաջնորդ ոչ մի տենց արտարոց բան ես չեմ սպասում, այ երկրորդ ռաունդից երևի թե կսկսի, այսպես ասած, թայֆունը կամ տորնադոն, որը ես սպասում եմ եւ մենք եւ մեր սիրելի հանդիսատեսը։ Նոր ցուցումներ են ստանում մարզիկները իրենց մարզիչներից եւ հիմա կսկսվի երկրորդ ռաունդը։ Ես կուզեի մի քանի խոսք ասեի Վարազդատ Միրանյանի մարզիչների մասին, որտեղ են մարզվում նրանք եւ ում ղեկավարությամբ։ Ուրեմն Վարազդատ Միրանյանը մարզվում է ներկայումս միջազգային փուլ կանտակտ կարատեի ֆեդերացիայի կենտրոնական մարզադահլիճում, հիմնականում նրա գլխավոր մարզիչը Գոր Վարդանյանն է, միջազգային փուլ կանտակտ կարատե ֆեդերացիայի նախագահ, ինչպես նաև նրա վրա աշխատում ենք մենք բոլորս, բոլոր Հայաստանի Հանրապետության փուլ կանտակտ կարատեի ֆեդերացիայի մարզիչները, ինչպես նաև այս վերջերս մեծ ավանդ ունի նաև մեր ընկեր Պարոնյանը, որը այդ նստած է նրան որպես մարտավկա, եւ օգնում է, որպեսի Վարազդատը կարողանա ավելի թեթև մենամարտ բարի, ավելի հեշտ կողքից ուշելը միշտ պարտադիր է։ Տեսեք անընդհատ միմյանց հետախոզում են, չեն ուզում դիմել ռիսկի, տեսեք առանձին դեպքերում չնայած հնարքներ են, ինչպես է կոչվում այս հնարքը։ Այս հարվածը կոչվում է Ուշիրա Մավաշի Գերի Դյոդան, իհարկե եթե հնարքը հասներ իր նպատակին, սա շատ վտանգավոր հարված է, շատ հզոր հարված է, իր հզորությամբ գերազանցում է ցանկացած ձեռքի ամենահզոր հարվածին, եւ այս հարվածը կարելի է միանգամից հաղթանակ շահել, եթե իհարկե ճիշտ հարվածել։ Դրանից հետո հետևեց, ինչպես նաեւ տեսակ մեր հայ մարզիկի հակառակ պատասխան հարվածը, որը կոչվում է Ուշիրա Կակատո Գերի, սա ավելի չոր, ավելի կարճ, ավելի կոնկրետ հարված է։ Իհարկե այս հարվածը հիմնականում կատարվում է միջին ջուդան հարվածելի մակերես, սա մեր Վարազդատ Միրանյանի սիրելի հարվածներից մեկն է, եթե հիշում եք անցած առաջնությանը նա հակառակորդին շփոթացրեց այս հարվածը։ Շատ կարևոր է իհարկե 10 ռաունդը ոնց մենամարտնում, որպեսզի մարզիկը կարողանա ճիշտ բաշխել ուժերը։ Տեսնենք, դեռ երկրորդ ռաունդն է։ Բավականին հստակ են գործում երկու մարզիկներն էլ տատամի վրա։ Ավարտված է նաև երկրորդ ռաունդը։ Առաջի ռաունդը 4.7, 3.7 հաշվով ակամարտիկը։ Ակամարզիկը մեր հյուրն է, կարմիր ձեռնոցներով մարզիկն է։ Այսինքն հիմա հաշվի մեջ առջևում է Սերգեյ Անտոնովը։ Առաջնորդ երկրորդ ռաունդի արդյունքները չեն հայտարարել, հայտարարեն նոր, երևի թե մենք իմի կբերենք հաշիվները։ Առաջի ռաունդում հաղթեց Սերգեյը։ Սերգեյ Անտոնովը Ռուսաստան եւ Վարազդատ Միրանյանը Հայաստան։ Ուրախալի է իհարկե, որ մարզաձևը զարգացում է ապրում մեր հանրապետությունում եւ դրա լավագույն վկայությունն էլ այսօր մարզահամերգային համալիրն է, որտեղ բավականին մեծ թվով հանդիսականներ են եկել դիտելու այս մենամարտերը, դա ուրախալի է, նաև այն առումով, որ աշխարհի թագի համար պայքարը անցկացվում է մեզ մոտ Երևանում։ Սա շատ կարևոր հանգամանք է, ճիշտ ասած, համաշխարհային ճանաչում ունենալու հետ կապված մեր երկրին այսօր նման միջոցառումներ շատ պարտադիր են ու մեր երկրի համար շատ կարևոր են, ինձ տենցաթվում։ Ընդհանրապես արտավազ, ես ուզում եմ ասել, որ մարզահամերգային համալիրում շատ քիչ մարզական միջոցառումներ են անցկացվում, բայց մենք ունենալով այսպիսի հիանալի
մարզահամալիր, մարզասրահ, մարզադահլիճ, ինչպես ասեմ, չգիտեմ, շատ հազվադեպ մարզական միջոցառումներ են տեղի ունենում։ Ցավալի է իհարկե, իսկ բոլոր մարզաձևերի զարգացման համար համալիրը կարող է նպաստել։ Անպայման։ Ես ուզեի հիմա դիմել մեր մյուս մարզաձևերի ֆեդերացիաներին, որ ինչքան հնարավոր է այստեղ շատ միջոցառումներ կազմակերպեն։ Այսպիսի մարզական համալիր շատ երկրներ չունեն։ Շատ հաճելի է այստեղ անցկացնել, եւ դիտողի համար է հաճելի, եւ ասենք մեզ համար, հեռուստատեսության աշխատողների համար կազմակերպել հեռուստառեպորտաժներ։ Ասեմ, որ առաջնությունը կազմակերպված է բարձր մակարդակով, եւ մնում է միայն, որ մարզիկները կարողանան դրսևորել իրենց լավագույն կողմերը։ Հավասար պայքարում է ընթանում Անտոնով Միհրանյան մենամարտը։ Շատ գրագետ մենամարտ է վարում Վարազդատ Միհրանյանի հակառակորդը, մեր հյուրը, տեսնենք ինչով կավարտվի երրորդ ռաունդը։ Այդ տեսեք, մրցավարը նորից նկատողություն չի կարելի հարվածել։ Ավարտվեց երրորդ ռաունդը։ Երկրորդ ռաունդը հաղթել էր Վարազդատ Միրանյանը, այսպիսով միջին հաշվով առայժմս ոչ ոքիով մեր երկու մարզիկները գնում են առաջ։ Ասեմ, որ վերջում, երբ որ կենտրոնական մրցավարը որոշում է հաղթանակը, նա հիմնում է ոչ թե ռաունդների հաղթանակների վրա, այլ ընդհանուր հավաքված միավորների վրա։ Շատ դեպքերում մարզասերները շփոթվում են, հաշվում են ռաունդների հաղթանակները։ Այստեղ ռաունդների հաղթանակը կարևոր չէ, կարևորը միավորներինն է, թե ով ինչքան միավոր կհավաքի ընդհանուր հաշվարկում։ Դե միջին հաշվով դրանք իրար հետ համընկնում են, որտեղ եթե միավորները շատանա, անընդհատ պետք է հաղթի 4 տրամաբանությամբ, բայց հնարավոր է, որ մի 2 կամ 3 ռաունդ պարտվի խոշոր հաշվով։ Ահա։ Հաղորդման սկզբում մենք ասացինք, որ Երևանում է գտնվում ամերիկյան հայտնի կինոաստղ Դոն Դրագան Վիլսոնը։ Նա կիկբոքսինգի աշխարհի 7-ակի չեմպիոն է, աշխարհահռչակ մարզիկ եւ դերասան, եւ շատ հաճելի է, որ նա հիմա գտնվում է այստեղ Երևանում եւ մարզահամերգային համալիրում հետևում է ֆուլ կոնտակտ կարատեի այս խոշոր առաջնության։ Հա, դուք տեսնում եք նրան Գոր Վարդանյանի հետ։ Ընդհանրապես հյուրերը շատ են մարզահամերգային համալիրում։ Այստեղ է գտնվում նաև Ռուսաստանի պետդումայի պատգամավոր Սերգեյ Լոգինովը։ Հաջորդ մենամարտում հանդիպելու են Լեոնիդ Պրոշուրին ու Վիտալի Ստեպչենկոն։ Պրոշուրինը ներկայացնում է Ռուսաստանը և Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության անդամ Սերգեյ Լոգինովը, ինչպես երեկնա հայտնեց Մամուլի ասուլիսում, Պրոշուրինը բավականին լավ պատրաստված մարզիկ է և լի է վճռականությամբ հաղթանակ տանելու երևանյան մրցաշարում և արժանանալու ոսկե թագին։ Մենք իհարկե կտեսնենք դա հաջորդ մենամարկում, կհաջողվի Լեոնիդ Պրոշուրինին դա թե ոչ, իսկ հիմա շարունակենք հետևել Անտոնով Միհրանյան մենամարտին։ Չորրորդ ռաունդն է։ Շատ գեղեցիկ նարկով հարված է հասնում մրցակցին Միհրանյանը։ Տեսնում եք, ինչ լռություն է տիրում մարզադահլիճում։ Չորրորդ ռաունդն էլ ավարտվեց։ Հավասար մենամարտ է ընթանում։
երեք տեղի ունեցած մամուլի ասուլիսում, որին մասնակցեցին ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանը, Դոն Վիլսոնը, Սերգեյ Լոգինովը և Կարեն Հարությունյանը, բոլորը այն կարծիքը հայտնեցին, որ Հայաստանի ներկայացուցիչները, Հայաստանի մարզիկները բավականին հաջող հանդես կգան Երևանյան մրցաշարում։ Ահա տեսեք կրկնապատկերը, գծում հնարքի։ Վարազդատ Մհրանյան, Սերգեյ Անտոնով։ Հարտավաստ, ինչպիսին է 4 ռաունդների տպավորությունը կո։ Ճիշտ ասած, արդեն ես 5-րդ ռաունդում ակնկալում եմ նակաուտ, որտեղ սա մեր մարզիկի ոչն է մենամարտի, ես վերջերս նա իր սպորտային կենսագրություններում շատ նակաուտներ է արդեն մտցրել իր օկտին, ինչևից է տեսնենք, որտեղ հաղթանակը դափնին կնստի ում ուսերին, դա առաջնաց ոչ մեկին հայտնի չի, բայց ասեմ, որ նրա հակառակորդը արժանի է իրեն, բավականին լավ պատրաստված բարձր որակավորում ունեցող մարզիկ է, շատ գրագետ մենամարտ է վարում։ Վարազդատ Միրանյանը անցկացրել է 25 մենամարտ, 28 հաղթանակ է տարել, որից 5-ը ավարտել է նոկաուտով։ Ինչպես կմեկնաբանես այս պահը։ Ուժեղ հարվածից մարզիկը ընկավ, ըստ դատավարության օրենքների ստացավ համապատասխան միավորը Վարազդատ Միրանյանը։ Մի պահ նա ընկած վիճակում չփորձեց հարվածել, դա արգելված է։ Արգելված է, ընկած մարզիկին ընդհանրապես հարվածել է, ընկած մարզիկին չի կարելի հարվածել, բայց ըստ կանադրության մարզիկը կարող է հարվածել այնքան ժամանակ, մինչև դատավորը չկանգնացնի, սա մի քիչ կարելի ասել չգրված օրենք է և մարզիկների և բոլոր դարերի ասպետների միջև, որ ընկած հակառակորդին խփելը արգելված է։ Ճիշտ այդպես էլ վարվեց Վարազդատ Մհրանյանը։ Մրցավարի հրահանգով պայքարը վերսկսվում է և նորից տեսեք մանյովրում են մրցակիցները, մանյովրում են, բայց առիթը ձերքից բաց չեն թողնում վտանգավոր հարված հասցնելու։ Փորձում են մարզասերները ոգևորել Վարազդատ Մհրանյանին, բայց քանի որ ուժերը հավասար են, անգեղեցի գծումի համար հակառակորդը քանի երկու միավոր, երկու միավոր է ստանում Սերգեյ Անտոնովը, գծումը այդքան էլ հաջող չստացվեց, այդտեղ դատավորը ավարտվեց 5-րդ ռաունդը, միավոր չի տալիս։ 5-րդ ռաունդում հաղթանակ տարավ Վարազդատ Մհրանյանը և հիմա մրցակիցները հանգստանում են։ Ասեմ, որ բավականին դժվար է մենամարտ վարել է 2 րոպեյով տատամի վրա, համեմատած, երբ որ մարզվում ես, ենթադրենք դալիճում, մինչև մենամարտը դուրս գալը, մարզիկները մոտավորապես ամեն ռաունդի ժամանակ, սա այն պահն էր, երբ Վարազդատը ընկած վիճակում չհարվածեց մրցակցին, որի մասին մենք խոսեցինք ռաունդի ընթացքում։ Դա իհարկե շատ վեհասիրտ, մեծ սիրտ արարք է մարզիկի կողմից, ինձ թվում է նրա հակառակորդը նույնպես նույն կերպ կվարվեր։ Ես խոսքս կիսաթողեցի Սլավա, ասեմ, որ նրանք ամեն ռաունդի ժամանակ բավականին շատ չարչարանք ու ջանք են հիմա ծախսում, մոտավորապես այ իմ մարզիչը համեմատում էր ամեն մի ռաունդը մոտավորապես մեկ վագոն քարածուխ դատարկելու հետ, այ մի քիչ կատակով, մի քիչ լուրջ, բայց բավականին
լուրջ աշխատանք է դիմանալ 10 ռաունդին, սրա համար պետք է լինել շատ բարձր կարգի, շատ բարձր մակարդակի վարպետ։ Եվ իհարկե առաջին հերթին պետք է ունենալ ֆիզիկական գերազանց պատրաստականություն։ Անպայման։ Շատ հաճախակի է պայքարին միջամտում Արտակ Պետրոսյանը, տատամիի մրցավարը, բնական է, արդեն 6-րդ, եթե չեմ սխալում, ռաունդն են անցկացնում մրցակիցները։ Իհարկե ֆուլ կոնտակտ կարատեյում ավելի հետաքրքիր են բնականաբար ծանր քաշայինների մենամարտը։ Ցավոք այսօրվա մրցումներում մենք ծանր քաշայինների մենամարտերին ականատես չենք լինի։ Ցավոք մարզիկներից մեկը մեզ հայտնի պատճառներով նորից չի հայցել մեզ, պատճառաբանելով, որ վտանգավոր է առաջմաս մեր հանրապետություն հյուր գալը։ Իհարկե ոչ մի վտանգ մենք ինքներս չենք տեսնում, բայց դրսից դա մի քիչ երևի վտանգավոր է երևում, կարելի է արդարացնել նրա մտավախությունները։ Այո, չեն ժամանել Ճապոնիայի, Անգլիայի, Գերմանիայի, Թայլանդի ներկայացուցիչները, բայց ժամանել են Միացյալ Նահանգներից, Կանադայից։ Նրանք երևի այդքան վախեցած չեն։ Նրանք մեկ անգամ մեզ մոտ հյուր եղել են, ճանաչում են մեզ, միակ պատճառը երևի թե սա է, որ մեզ չեն մերժել։ Եթե նրանք մեկ անգամ մեզ մոտ եկած չլինեին, չի թվում ինձ, որ նրանք մեզ հյուր կգային, մեր ամբողջ մրցումները չէին կայանա։ Փառք Աստծո, որ կայացավ մրցումները, եւ մենք այսօր ականատես ենք այս գեղեցիկ մենամարտերին։ Մարզիկները ուժերով հավասար իրար արժանի մարզիկներ են, այդ միշտ գոյություն ունի օրնաչափություն, երբ որ երկու մարզիկ մեկը մյուսին չեն զիջում, նրանց մեջ ծավալվում է շատ երկար, քրտնաջան, դաժան պայքար, և հիմնականում նրանց պայքարը հաղթանակով պսակվում է այն մարզիկի շուրջը, որը ավելի ճիշտ ստրատեգիա է ընտրում մարտի։ Տեսնենք, ով ավելի խելացի կգտնվի։ Մրցավարը նորից տատամի է հրավիրում ԱԿ և ՍԻՐՈ մարզիկներին։ Դանում է 7-րդ ռաունդը։ Բավականին ակտիվ սկսեց այն Միրանյանը։ Ֆիզիկական կուլտուրայի Հայկական պետական ինստիտուտի ուսանողը սկսում է ակտիվանալ և փորձում է ամեն կերպ հաղթանակ տանել այս մենամարտում։ Բայց լիավճռականությամբ նաև ռուսաստանցի Սերգեյ Անտոնովը գծում հնարքը տեղի չունեցավ։ Հոգնածություն ամեն դեպքում նկատվում է մեր վարպետի գործողություններում։ Դու ինչպես ես կարծում, Մարտավաս? Հոգնածություն, ինչ խոսք, անպայման պետք է սպասել, որտեղ արդեն բավականին նրանք աշխատել են մեկը մյուսի հետ, այ հիմա եթե նրանց պուլսը ստուգենք սրտի, բավականին շատ արագ գեր լարվածությամբ աշխատում են երկուսի սրտերն էլ, բնական է հոգնածությունը, պայքարը դաժան բան է, և տատամի վրա հաղթում է միայն նա, ով որ ուժեղ է, սա օրնաչափությունը։ Այդ տեսեք, Վարազդատ Միրանյանը սկսել է աշխատել արդեն ուժեղ հարվածների վրա։ Նրան բնորոշ են նոկաուտային հարվածները։ Նա արդեն իր հակառակորդին բավականին ուսումնասիրել է։ Իհարկե հակառակորդը շատ վտանգավոր ոճով է մենամարտում, սպասողական ոճ է կոչվում այդ ոճը։ Հակառակորդը անընդհատ սպասում է բաց տեղ գտնելու, որպեսզի ուժեղ հարվածով վերջացնի մենամարտը։ Այ դրանով էլ հենց բացատրում է Վարազդատ Միրանյանի զգուշությունը։ Շատ զգուշ, գրագետ մենամարտը։ Կարծում եմ 7-րդ ռաունդը վատ չանցկացրեց
Varazdat Mihranyan-ը. Ինչ հրահանգով դադարեցրեց իմ ամենամարտը մրցավարը։ Յամե հրահանգով դադարեցվում է ցանկացած շարժում, ցանկացած մենամարտ։ Նորից հարված ընդունեց Սերգեյ Անտոնովը, բավականին հաջող էր 7-րդ ռաունդը Վարազդատ Միրանյանի համար։ Տեսնենք հիմա դատավորը ինչ կհայտարարի 6-րդ ռաունդի։ Գլխավոր մրցավարը հիմա ամփոփում է 6-րդի արդյունքները, 6-րդ ռաունդի արդյունքները։ Հիշեցնեմ, որ այս մրցումների գլխավոր մրցավարն է միջազգային կարգի մրցավար Տիգրան Միքայելյանը։ Ընդմիջման ժամանակ գլխավոր տատամիի մրցավարը Հարտակ Պետրոսյանը հավաքում է թերթիկները և հիմա մեզ կհայտնեն նախորդ ռաունդի արդյունքները։ Իսկ մենք տեսնենք կրկնապատկերը, ատեսեք ինչ ագրեսիվ է տրամադրված հերթական ռաունդում Վարազդատ Միրանյանը, հաշվարկը երևի չավարտեցին և չհայտարարեցին մեզ նախորդ ռաունդի մենամարտ արդյունքները, հիմա հետևենք 8-րդ ռաունդին։ Տեսեք, ինչ վտանգավոր հարված հաստրեց մրցակցին, դու նկատեցիր Վարազդատ այս հարվածը։ Դատավորը նակդաունի հաշիվ բացեց, ասեմ, որ նակդաունը ոչ մի նշանակություն չունի, մենամարտի ավարտի հետ կապված ստեղ, այստեղ միայն միավորներ են տալիս։ Այո, մեկ դիպուկ հարված է, նորից է հարված ընդունում։ Նորից մրցավարը հաշիվ է բացում։ Անտոնովը, ասեմ, որ ծնկից ներքև հարվածների համար չի տալվի ոչ մի նկատողություն, բայց միավորներ նույնպես չեն գրանցվում։ Հիմա մենք տեսանք կրկնապատկերը, երևի թե գոտկատեղից ներքև էր հարվածը, ինչ որոշում կկայացնի հիմա մրցավարը։ Հարվածը ծնկից ներքև է եղել, ինձ չի թվում, որ մրցավարը նկատողություն կտա Վարազդատ Միրանյանին, բայց միավոր նույնպես պետք է չգրանցվի նրա հաշվին։ Սա երևի թե հիմա այդ 50 վայրկյանի պատմությունն է, եթե 50 վայրկյանում կարողացավ շարունակել մենամարտը, ապա կկարողանա շարունակել, եթե չէ, ուրեմն պարտություն կգրանցվի մրցակցին։ Պարտություն կգրանցվի ռուս մարզիկին։ Իհարկե, եթե կենտրոնական մրցավարը չհաշվի, որ հարվածը եղել է ծնկին, եթե հարվածը որոշեն, որ ծնկին է եղել, այդ դեպքում պարտություն կգրանցվի Վարազդատ Միրանյանի։ Տեսեք, խորհրդակցում են հիմա մրցավարները, գլխավոր մրցավար Տիգրան Միքայելյանը իր մոտ է հրավիրել նաև եզրային մրցավարներին, տեսնենք, թե ինչ որոշում կկայացնեն։ Համենայն դեպս 8-րդ ռաունդը բավականին ակտիվ անցկացրեց Վարազդատ Միրանյանը և հետևեցին մի քանի վտանգավոր հարվածներ, որից երկուսում Անտոնովը հայտնվեց նոկդաունում։ Հիմա տեսեք, մեզ նորից ցուցադրում են կրկնապատկերը։ Նայենք դանդաղ, ծնկին էր թե ծնկից ներքև, դժվարանում եմ ասել։ Դա հիմա կորոշի մեր կենտրոնական և գլխավոր մրցավարները։ Թողնում է տատամին, մրցավարները ավարտեցին խորհրդակցությունը և հիմա տեսնենք, ինչ որոշում կկայացնի Արտակ Պետրոսյանը տատամի մրցավարը։ Գլխավոր մրցավար Տիգրան Միքայելյանը մոտեցել է Անտոնովին և նրա մարշին։ Ահա, գլխավոր մրցավարը իր մոտ է հրավիրում Արտակ Պետրոսյանին, տատամի մրցավարին։ Ինչ է տեղի ունենում։
Մենամարտը հավանաբար կշարունակվի։ Այո, այո, մենամարտը շարունակվում է։ Ասեմ, որ Վարդատ Միրանյանը բավականին վճռականորեն է տրամադրված, ինչ թվում է մենք ականատես կլինենք եւս մի քանի գեղեցիկ հնարքների։ Ուշադրություն, դատավորը ինչ կհայտարարի։ Այս ռաունդի հաղթանակը տրվում է ակամարզիկի։ Ռաունդի հաղթանակը։ Ռաունդի հաղթանակը շնորհեցին Լիոնետ Պրոշուրինին, Սերգեյ Անտոնովին։ Սերգեյ Անտոնովին, ինչպես ես ասացի, որոշել է գլխավոր մրցավարը, որ հարվածը կատարվել է ծնկին, այսինքն Վարազդատ Միրանյանը արգելված հնարք է կատարել, և Վարազդատ Միրանյանի ռաունդի հավաքած բոլոր միավորները կզրոյանան։ Այո, սպասենք 9-րդ ռաունդի մեկնարկին, 9-րդ վերջին երկու, այսպես ասած, վճռական ռաունդներն են հիմա տեղի ունենալու, բավականին լարված ռաունդներ են լինելու դրան։ Մրցակիցները իրոք արժանի են միմյանց, երկուսն էլ բավականին ճկուն են, բավականին շարժունակ, տիրապետում են բազմաթիվ տեխնիկական հնարքների, և կարելի է ասել, մարդը ընթանում է հավասար պայքարում։ Այո, ինձ էլ է այդպես թվում, որ բավականին փորձառու արձիկներ են հիմա երկուսն էլ մենամարտում, մեկը մյուսին արժանի, ինչևիցե նորից դիտենք, սպասենք, զինվենք համբերությամբ, տեսնենք ինչ ակնկալիքներ մեզ կմատուցեն մեր սիրելի մարզիկները։ Եվ այսպես Արտակ Պետրոսյանի հրանգով մրցակիցները սկսում են 9-րդ ռաունդը։ Գեղեցիկ հարված էր, սա երևի թե արդեն նոկաուտ է։ Հիմա տեսնենք կրկնությունը, մեկ անգամ եւս երկու ծախ եւ աջ ձեռքի ուղիղ հարվածները հաջորդեցին միմյանց, նոկդաունը բացել է հաշիվը մրցավարը, տեսեք, կրկնապատկերը, ծախ ձեռքի ուղիղ հարվածը հասնում է նպատակին, հետո հետևում է աջ կողային հարվածը։ Մենամարտը շարունակվում է։ Տեսեք նորից Արտակ Պետրոսյանը, կենտրոնական մրցավարը, նկատողություն տվեց Վարազդատ Միրանյանին արգելված տեղին հարվածելու համար։ Բավականին վտանգավոր են ձախ կողային հարվածները։ Մենք ասացինք, որ Վարազդատ Միրանյանի գործողություններում հոգնածություն է նկատվում, բայց ինչպես երևում էր, դեռ ուժ մնացել էր, և 8-րդ, 9-րդ ռաունդներում բավականին թարմ տպավորություն ունի, և ավելի ակտիվ է, ավելի ագրեսիվ, տեսեք, նորից ինչ շատ գեղեցիկ հարված էր, շատ գեղեցիկ հարված էր, և տեսեք նորից նոկդաուն, հերթական նոկդաունը։ Մենամարտը հիմա շարունակվում է, նորից նոկդաուն։ Նորից նոկդաուն, և Վարազդատ Միրանյանը բավականին երկար սպասեցնել տվեց սիրելի հանդիսատեսներին, բայց ինչպես և ես ակնկալել էի, նա իր ոճը չի փոխել։ Բավականին ուշքու հարվածների է տիրապետում Վարազդատ Միրանյանը, և շատ հաճախակի նա իր մենամարտները ավարտում է նոկաուտով։ Մի քանի նոկդաունից հետո, հիմա չգիտեմ, ճշմարիտն ասած նոկդաուն գրանցվեց, թե նոկաուտ։ Սա իհարկե, այ հիմա կտեսնենք ինչ կորոշի կենտրոնական և գլխավոր մրցավարը։ Մարտը բացառիկ առավելությամբ, սա նոկաուտ հաշվեց։ Եվ այսպես բացահայտ առավելությամբ 9-րդ ռաունդում հաղթանակ տարավ Վարազդատ Միրանյանը, և մեզ
հայտնի է հաղթողը նաև 61 կիլոգրամ քաշային կարգով։ Ես ասեմ, որ բավականին փորձառու հակառակորդ է նրան հյուր եկել։ Ճիշտ ասած, ես սպասում էի, որ սա կլինի 6 կամ 5-րդ ռաունդներում, բավականին երկարացրեց մենամարտը, կեցեն, երկուսն էլ կեցեն։ Տեսեք, թագը Վարազդատ Միրանյանին հասնեց հանրահայտ Դոն Վիլսոնը։ Շնորհավորում ենք Վարազդատ Միրանյանին այդ բարձր կոչման համար և շնորհակալություն նաև գեղեցիկ մարդ ցուցադրելու համար։ Շատ գեղեցիկ։ Անմիջապես մարզադահլիճում, մարզասրահում աշխուժություն առաջացավ այդ գեղեցիկ հարվածներից հետո։ Ընդհանրապես ֆուլ կոնտակտ կարատեյում նման հարվածները կարևոր են, նրանք ոգևորիչ են և պաստորեն աշխուժություն են առաջացնում։